Այսօր մեզ է միացել ապրելու երկիր կուսակցության նախագահ Մանեթ Հանդիլյանը, բարև ձեզ։ Շնորհակալություն, որ եկաք։ Ես եմ շնորհակալ։ Մի ճշտում եւ անցնենք առաջ։ Նախընտրական այս երուսերում ինչ կարգավիճակ ունեք դուք։ Մեր քաղաքական ուժը աջակցում է ուժը Հայաստան կուսակցությանը, Սամվել Կարապետյանի թիմին, որպեսզի կարողանանք երկրում փոփոխություններ արձանագրել հունիսի 7-ին։ Աջակցել։ Աջակցել նշանակում է մեր թիմակիցները տարածքային կառույցները նպաստում են ընտրություններին, ունենք ապրելու երկիր կուսակցության անդամներ նաև որպես պատգամավորի թեկնածուներ տարբեր տեղերից եւ այդ ֆորմատով ենք մասնակցում։ Այդ ընտրական ցուցակում տեղեր չեք զբաղեցնում, ինչ կնաս։ Զբաղեցնում ենք որոշ անդամներ ապրելու երկրից նաև ընտրական ցուցակում։ Դուք ոչ։ Անձամբ ես ոչ։ Այդ որոշումը կայացվել է, ենթադրում եմ, Ռուբեն Վարդանյանի խորհրդով։ Ոչ, այդ որոշումը կայացվել է տեղում մեր թիմի հետ քննարկումների միջոցով, առայն որ կարողանանք ընդդիմադիր ձայները կոնսոլիդացնել այնպես, որ հունիսի 7-ին արդյունք արձանագրվի, այլ ոչ թե ինքնանպատակ մասնակցության ձևաչափով։ Շատ ուշագրավ զուգադիպությամբ Բաքվի դատարանում վճռաբեկ բողոքն է հիմա քննվում ռազմական դատարանի կայացրած որոշումը։ Ինչ կփոխի այդ նիստը։ Ցավոք սրտի ակնհայտ է բոլորիս համար, որ ոչինչ չի փոխի։ Դուք գիտեք, որ նրանք անգամ մեղադրականները չեն ստանում ումնաց դատարանի որոշումները, որ ոչինչ չեն ստանում այդ մարդիկ եւ անդադ նաեւ նրանց պահանջն է այդ փաստաթղթերը իրենց հատկացնելը, բայց այն գործընթացը, որով Դավիթ Իշխանյանը այսօր ուղերձում խոսում էր, իր խոսքում նշում է ինչ գործընթաց են անցնում, ես կարծում եմ, որ իրենք ուղղակի փորձ են անում պահպանել ուշադրությունը հանրության, հատկապես Հայաստանի հասարակության, իրենց գոյության եւ այն անելանելի վիճակում, որում իրենք հայտնվել են։ Եվ ես կարծում եմ, որ մենք պարտավոր ենք լինել այդ մարդկանց կողքին յուրաքանչյուր ձևաչափով ու հատկապես պահանջելով նրանց անհապաղ վերադարձ, որովհետեւ երկրորդ կարծիք չկա, որ սա զուտ շոու է եւ նրանք զուտ դատապարտվում են հայ լինելու եւ հայ ազգի պատիվը բարձր պահելու պատճառով։ Բայց ված չէ լինի հասկանալ, թե ուր է ուզում տանել գործը Ադրբեջանը։ Ադրբեջանը ուզում է ապացուցել, որ Հայաստանի Հանրապետությունը իդեպ ոչ թե Արցախը, ոչ թե Լեռնային Ղարաբաղը, այլ Հայաստանի Հանրապետությունը ներքաշված է եղել, այսպես կոչված Ադրբեջանի տարածքների նկատմամբ ոտնձգության գործընթացում։ Նա կոչում է ինքնորոշման իրավունքի համար պայքարողներին սեպարատիստներ, նա կողմ համարում է Հայաստանի Հանրապետությանը, այնինչ մենք գիտենք, որ երբեք Հայաստանի Հանրապետությունը հավակնություններ չի ունեցել Ադրբեջանի տարածքային ամբողջականության նկատմամբ եւ Արցախի հերոսամարտը եղել է ինքնորոշման իրավունքի համար պայքար, պաշտպանելու սեփական գոյությունը այդ տարածքում։ Բայց այս ամբողջ դատավարությունը հենց այն մասին է, որ այս մարդիկ նաեւ Հայաստանի Հանրապետությունն է նպաստել եւ զինել եւ փորձել այդ սեպարատիստական գործողություններ իրականացնել իրենց տարածքում, ինչը հետագայում նրանք այսպես իրավական հող է նախապատրաստում Հայաստանի Հանրապետության դեմ։ Ես հասկանում եմ, որ դրան լուրջ չեն վերաբերում Հայաստանի իշխանությունները։ Բացի այն, որ այս մարդիկ դատվել են։ Այո, դա զուտ ցուցադրական բեմականացում է, առայն որ այդ մարդկանց հանդեպ ուղղակի իրականացվում է Հայաստանի Հանրապետության նկատմամբ դատավճիռներ։ Սա շատ վտանգավոր բան է, որ տեղի է ունենում։ Իդեպ Հայաստանի Հանրապետությունը չմիջամտելով եւ չկասեցնելով այս process-ը, փաստացի լրելային համաձայնվում է այս գործընթացների հետ։ Կարող է եւ կասեցնել։ Պետք է միջամտի։ Լռությունը համաձայնության նշան է այս պարագայում։ Միջամտության ինչ ձև կառաջարկեիք։ Միջամտության ձև առայն, որ անմիջապես բոլոր գերիներին 19 հոգու ազատ արձակվի եւ սկսվի խաղաղության քննարկման, դուք լսեցիք այսօր Դավիթ Իշխանյանի ուղերձը, նաեւ առայն, որ այնտեղ Բաքվի բանտից նա մեզ պատմում է, թե ինչպես է նրան ասում, որ դուք կմնաք այստեղ այնքան, որքան պետք է ձեր երկրի կառավարություններին, ձեր իշխանությանը։ Եվ սա սարսափելի է լսել։ Դա չեք կասկածում, որ դա նախընտրական մթնոլորտի վրա ազդելու։ Ես կուզենայի այդպիսի կասկածանքներ ունենալ, եթե ցավոք սրտի քաջատեղյակ չլինեի, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը միջամտություն եւ տարբեր միջազգային ատյաններում փորձ անգամ չի անում օրակարգում պահելու եւ երբ որ մենք որպես քաղաքական ուժ, ով տարբեր հարթակներում խոսում է այդ մասին, մեզ բարբերաբար ասում են, որ առաջին հերթին ձեր պետությունը պիտի նրանց պահանջի։ Երբ որ մենք այդ հարցը բարձրացնում ենք, ձեր իշխանությունն ասում է, որ դուք խոչընդոտում եք խաղաղության գործընթացը։ Ձեր ասածը վերագրել նաեւ ռուսական կողմին։ Ինչ առումով։
որ պետք է միջամտել, հաշվի առնելով այն ծանրակշիռ հանգամանքը, որ Արցախի նախկին ղեկավարները շատ հավատարիմ եւ հստակ դիրքորոշմամբ Սա վերագրելի է ոչ միայն Ռուսաստանում եւ մյուս կողմում քարլռություն ասենք ռուսական կողմում Սա վերագրելի է ոչ միայն Ռուսաստանին, սա վերագրելի է Ֆրանսիային, սա վերագրելի է Ամերիկայի Միացյալ Նահանգներին, ու ես պատական չեմ շեշտում 3 այս տերությունները, որոնք Մինսկի խմբի համանախագահ կողմ են եղել, այսինքն եղել են կողմ այս կոնֆլիկտի եւ այս խնդրի կարգավորմանը եւ նրանք քաջատեղյակ են, թե այդ մարդիկ այնտեղ գտնվողներն ովքեր են եւ նրանք որևէ կերպ եւ որևէ ձևով չեն կարող ահաբեկիչ եւ սեպարատիստներ հռչակվել Ադրբեջանի կողմից, որովհետեւ դա նշանակում է այս պետությունները նույնպես մասնակցություն ունեցել եւ աջակցել են սեպարատիստական գործողություններ անողներին։ Հետեւաբար այո, թե Ռուսաստանը, թե Ամերիկայի Միացյալ Նահանգները, թե Ֆրանսիան պիտի դերակատար լինեն այս մարդկանց վերադարձի։ Երբ կվերադարձնի Բաքուն, եթե այդպիսի պրոգնոզ փորձենք անել։ Որ դեպքում կամ կվերադարձնի։ Անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է Հայաստանի Հանրապետության օրակարգում, կառավարության օրակարգում դա պահելը, որովհետև նրանք հասկանում են, որ սա պիտի լինի իրական խաղաղության երաշխիք մի մաս, երաշխավոր որպես երևույթ, որովհետև իրական խաղաղությունը ժողովուրդների փոխադարձ ըմբռնման եւ ապրումակցման եւ կարեկցման միջոցով պիտի արվի, իրական ապրումակցման եւ փոխադարձ հարգանքի եւ պահելով այնտեղ հայ գերիներին դու չես կարող խաղաղություն ունենալ, հետեւաբար որպես խաղաղության գործընթացի առաջնային քայլերից մեկը։ Տեսեք, ինչ է կատարում հասարակությունների մերձեցման, հաշտեցման համար, հասարակության ինչ որ անդամներ են գնում գալիս։ Ինչ որ քայլեր են, չէ՞։ Եվ սա պիտի լինի նմանատիպ քայլերից մեկը, մինչև խաղաղության իրական։ Դրանք պատմում են, որ խոսում են այդ մասին։ Ես չգիտեմ, դա ինչ է խոսվում եւ դա խոսելուց եմ ասում։ Այո, եւ խոսելուց զատ ինչ են արձագանքում նրանք։ Եվ հետեւաբար սա պետք է լինի ոչ թե դրա մի մաս, այլ սա առանձին մի գործընթաց, որը պիտի ցույց տա իրական խաղաղության ձգտելու եւ հաստատելու հնարավորությունը։ Մի քիչ առաջ ընկնենք, բայց ենթադրելով, որ փոխվում է իշխանությունը Հայաստանում։ Եկողը ինչ անելու այս հարցի հետ։ Առաջին հերթին պիտի խոսի խաղաղության, իրական խաղաղության մասին առայն, որ առանց գերիների վերադարձի չենք կարող դա շարունակել պաշտպանել մեր ժողովրդի։ Դա նշանակում է նախորդը ինչ արել չի արել Բաքու ձեզ հետ, դնում ենք մի կողմ, եկեք։ Մենք չգիտենք ինչի արել չի արել, բայց մենք հստակ գիտենք, որ 19 առնվազն 19 հայ գերի է գտնվում այնտեղ, սա փաստ է արձանագրված։ Հետևաբար այս հարցը, անհայտ կորածների հարցը, սրանք հումանիտար հարցեր են, առանց որոնց շոշափելու եւ լուծում տալու, ուղղակի երկարաժամկետ խաղաղություն տարածաշրջանում։ Այսինքն հարցը դրվում է, չենք բանակցում, ինչով այդ հարցը չեք։ Ոչ թե չենք բանակցում, դա բանակցությունների մաս պիտի լինի հրապարակային։ Դա պիտի լինի գործողության մաս, հրապարակային։ Հիմա Երևանը ասում է մենք բանակցում ենք, բանակցությունների մեջ այդ հարցը ամեն անգամ օրակարգի անգամ ամերիկացիներն են քննարկում, պարզվեց։ Թրամփը հրապարակային ասում ոչ Փաշինյանը, խաղաղության օրակարգի, Թրամփի թրիփի փաստաթղթի քննարկման եւ ստորագրման ոչ մի դրույթում նման բան չեք գտնի։ Խաղաղության նախաստորագրված փաստաթղթի դրույթներից որևէ մեկում նման բան չեք գտնի։ Սա ուղղակի ասելիք է ասելու համար, բայց կրկնում եմ, մեր շփումները միջազգային կառույցների հետ, այդ մարդկանց ընտանիքների հետ որևէ տեղ մենք չենք տեսնում, որ օրակարգում կա այդ հարցը ուղղակի չկա։ Շատ բարդ թնջուկ է, այնինչ խոսում եք, նկարագրում եք։ Ինչ կարող անել ՄԻՊ-ը, արդեն որերորդ անգամ մենք պահանջ ենք լսում ՄԻՊ-ի ներկայության Բաքվում։ Տեսեք, ՄԻՊ-ը Հայաստանի Հանրապետության, եկեք խոսենք, հետո նաև Ադրբեջանը, որովհետև նաև հասկանում ենք, որ Ադրբեջանի ՄԻՊ կառույցը որպես այդպիսին անկախ մարմին չէ, բայց Հայաստանի ՄԻՊ-ը տարիներ շարունակ մենք բոլորս պայքարել ենք ձեզ հետ միասին, որ ունենանք կառույց, որը մարդու իրավունքը պիտի պաշտպանի պետական կառույցներից եւ ամբողջ աշխարհում հայ մարդու իրավունքը։ Եվ այսօր Բաքվի բանտից մեր բանտարկյալները, գերիները դիմում են մարդու իրավունքների պաշտպանին, որ ասում է ես ընդհանրապես գործ չունեմ ձեզ հետ։ Առնվազն ապրումակցման, դիմելու սեփական գոլեգային Ադրբեջանում ինչ որ գործողություն անելու ցույց տալու, որ անտարբերություն չկա այդ հարցի նկատմամբ, թող դիմի, թող պատասխան ստանա։ Հասկանում եք, պատասխանել ինքդ Բաքվի գերության մեջ գտնվող մարդուն առայ որ ես անելիք չունեմ, դա անընդունելի է։ Առնվազն որպես մարդու հումանիտար հարցով զբաղվող մարդու իրավունքների պաշտպան, դու կարող ես դիմել քո գործընկերոջ Ադրբեջանում եւ ասել ինձ են դիմել այդ մարդիկ, ձեզ խնդրակով դիմում եմ ձեզ անելու գործողություն։ Տեսեք, Ռուբեն Վարդանյանը միջազգային ամենահեղինակավոր
միջոցառման, թե ինչպես ասեմ, Ավրորայի մասին է խոսքը, եւ այդ լծակ չի աշխատում։ Ռուբեն Վարդանյանը կարծեմ ներկայացվել է Վացլավ Հավեկի մրցանակին իրավունքների եւ խիստ կասկածում եմ, որ սա էլ չի ազդի, հա։ Ես ուզում եմ ջերմաստիճանը պատկերացնել մարդուն օգնելու, հնարավոր է թե ոչ։ Առանց պետության միջամտության ոչ։ Առանց մեր կառավարության օրակարգում դա ունենալու ոչ։ Ու դրա համար որևէ լծակ չի աշխատում, որովհետև դա է նաև ցույց տալիս։ Ավրորայի եղանակությունն անգամ չի այստեղ։ Ավրորան փորձ է արվել Բաքվի բանդում ներկայացնել որպես ահաբեկչական մի միջոցառում, որով նորից Ռուբեն Վարդանյանը փորձ է արել ցանց ստեղծել, չգիտեմ ինչեր, անհնարին պատկերացնելու բան։ Եվ Ավրորայի ծրագրի աշխատակիցներից մեկը Արարատ Միրզոյան անունով, ով աշխատել է այնտեղ, անգամ այս պարագայում Ավրորայում, անգամ այս պարագայում չի խոսել, չի հակազդել, չի պաշտպանել Ավրորա նախաձեռնությունը, որը մարդասիրական, լավագույն ու հետաքրքրական մի նախաձեռնություն էր, ցույց տալու, որ հայ ազգը շնորհակալ է աշխարհին, հայոց ցեղասպանության ժամանակ իր կողքին կանգնելու եւ հիմա էլ ինքը վերադարձնում է աշխարհին եւ պաշտպանում այն մարդկանց գործունեությունը, ովքեր նման իրավիճակներում կանգնում են, սատար են կանգնում ճնշվածներին, լքյալներին եւ փախստականներին։ Ահա այս պարագայում անգամ Ավրորայի հեղինակազրկումը չի ստիպել մեր արտաքին գործերի նախարարին միջամտել եւ հակազդել։ Կարող էր, բայց պետք էր։